պարոն քաղաքապետ, Հրազդանի մեծ կամրջի, Կևյան կամրջի հիմնանորոգման շինարարական աշխատանքները մեկնարկել են։ Ծրագրի շրջանակում նախատեսվում է իրականացնել կամրջի հիմնանորոգում, ներառյալ երթևեկելի մասի և հետնյութային հատվածների վերականգնում, դեֆորմացիոն կարերի ու ջրահեռացման համակարգի նորացում, ջրամեկուսացման աշխատանքներ, կամրջային թռիչքային կառուցվածքների և հենարանների վերականգնում, ինչպես նաև անվտանգության և կազմակերպչական միջոցառումների իրականացում։ Պարոն քաղաքապետ, կուզեի նաև տեղեկացնել, որ Լամբադա կամրջի հիմնանորոգման աշխատանքների ձեռքբերման մրցույթը կայացել է։ Այսքանը, շնորհակալություն։ Շատ բարի, պարոն Թևոսյան, տեմպը բավականին լավն է, ոնց հասկանում եմ, կարևորը պահպանելն է և մեր նշած ժամկետներում ավարտելը, որովհետև որքան էլ որ այս աշխատանքները կարևոր են և անվտանգությանն են միտված առաջին հերթին երևանցիների, այնուամենայնիվ նաև այս աշխատանքները բազմաթիվ խնդիրներ են ստեղծում քաղաքում խցանումների հետ կապված և մեր վերահսկողությունը ժամկետների հետ կապված և որակի հետ կապված իհարկե աշխատանքի պետք է տենց շատ ինտենսիվ լինի այս առումով։ Նաև կուզեի ասեիք Ավետիսյանի մասով ինչ փուլում ենք, երբ ենք ավարտում, երբ ենք բացում փողոցը։ Պարոն քաղաքապետ, պլանավորում ենք մաքսիմում 2 օրվա մեջ բացել Ավետ Ավետիսյան փողոցը, ամբողջությամբ առաջին եռաշերտ ասֆալտապատում է տեղի ունենալու, առաջին և երկրորդ շերտերը արված են, աջ կողմում մայթի լայնացման աշխատանքները ավարտված են, ստորգետնյա համակարգը կառուցված է և այսօրվանից պլանավորում ենք 24 ժամ, եթե ամբողջությամբ մեր պլանավորվածով գնա, արդեն ավարտենք։ Վերջի շերտը ասֆալտապատման տեղում։ Դիտահորերը բոլորը բարձրացված են, մակարդակի հասցված են, մի մայթը լայնացրած է, լարերը գետնի տակ ենք անցկացրել, իսկ վերևի անցկացնում ենք պրոցեսը, դեռ անցկացման պրոցեսում ենք, բայց կառուցված է համակարգը։ Այսինքն խողովակները ներդրված են, լարերը պետք է անցկացնենք ու վերևի լարերը վերացնենք։ Այո։ Շատ լավ։ Պարոն Կարոյան, պարոն Կարոյան, ինչ ունենք Պռոշյան-Պարոնյան հատվածում։ Պարոն քաղաքապետ, Պռոշյան-Պարոնյան հատվածում 3 պրոյեկտ է իրականացվում, երկու պրոյեկտը իրականացնում է ջրային կոմիտեն, այսինքն երկու տարբեր լոտերով, երկու տարբեր շինարարական աշխատանքների միջոցով, մեկը իրականացվում է Վասպուրական կազմակերպության կողմից, մյուսը Արտպլաս կազմակերպության կողմից։ Դեմիրճյան խաչմերուկից դեպի Բաղրամյան հատվածը իրականացվում է իրականացվող աշխատանքները խոստացել են նախնական մոտ 7 օրվա ընթացքում ավարտեն։ Այսինքն այդ 7 օրերի ընթացքում իրանք պիտի հիմնական այդ խողովակաշարը անցկացնեն և հետո դրանից հետո նոր արդեն իրանց պրոյեկտը ջրային կոմիտեի ծրագրի շրջանակում նոր արդեն կմտնեն բակային հատվածներ, արդեն ճյուղավորումների կտան, բայց Պռոշյան փողոցից նախատեսվում է այդ կազմակերպության կողմից ավարտել մաքսիմում 7 օրվա ընթացքում։ Ինչ վերաբերում է ներքևի հատվածում դեպի Պարոնյան Լեո, նույնպես նմանատիպ ժամանակ է ֆիքսված շինարարների կողմից, որ գոնե կհասնեն մինչև Լեո խաչմերուկ, նույն ձև հիմնական այդ խողովակաշարը կանցկացնեն, որից հետո արդեն նոր կտեղափոխվեն Կոզեռնի թաղամաս, որպեսզի ներբակային արդեն միացումների տան։ Տեմպը բավականին չափ ակտիվ է, ուղղակի, պարոն քաղաքապետ, քանի որ նաև երթևեկությունն է կներեք ինտենսիվ, դրա համար աշխատանքները քիչ թե շատ կարող է տեղ-տեղ դանդաղեն, բայց փորձում են մաքսիմալ արագ այդ աշխատանքները իրականացնել և հուսանք ժամկետները կպահպանվի։ Շատ լավ։ Ազատության պողոտայի ոռոգման համակարգը ինչ փուլում է։ Հա, կներեք, պարոն քաղաքապետ, Պռոշյան փողոցի վրա նաև Էդ էլ ասեք, այդ ոռոգման համակարգն էլ ոռոգման համակարգը երրորդ պրոյեկտն էր, որ իրականացվում է։ Ոռոգման համակարգը ինքը աշխատատար է, կարող է շուրջ 1 ամսի չափով դեռ այդ պրոցեսը ամիս, ամիս ու կես տևի, որտեվ ինքը պիտի գա հասնի մինչև Ձկան խանութի խաչմերուկ իր երկու հատումներով, երկու ուղղությամբ զուգահեռ, բայց իրանք ավելի համ խողովակի տրամագիծն ավելի փոքր, համ էլ իրանք ոնց որ մայթի մոտ հատվածով են տանում, դրա համար առանձնապես խոցելի չի։ Բայց երբ որ այդ երկու պրոյեկտների ջրային կոմիտեի հենց որ արդեն իրանք աշխատանքները ավարտեն, արդեն մեկը մյուսին չեն խանգարի, այդ աշխատանքները ոռոգման ավելի ինտենսիվ կլինեն ու ավելի կարագանա, ավելի խնդրահարույց չի դառնա։ Ինչ վերաբերում է Ազատության պողոտային, այնտեղ աշխատանքները իրականացվում են, տեմպը նույնպես պահվում է, կենտրոն վարչական էլի, որ այն տեմպը, որը որ կար, այդ տեմպն է պահվում։ Դա ամենավատը այ հենց այս նախադասությունն էր, որովհետև այդ տեմպը բավարար տեմպ չի։ Չէ, նախնական տեմպի մասին չի խոսակցվում, պարոն քաղաքապետ, հիմա արդեն աղաղակին ակտիվացրել են, որտեղ շատ խիստ նախազգուշացում է տեղի ունեցել, որպես աշխատանքները արագացնեն։ Այս պայմանությամբ կենտրոն վարչական շրջանին արդեն ջրամատակարարումը ապահովված է ոռոգման ջրի։ Հիմա աշխատանքները շարունակվում են Քանաքեռ-Զեյթունի եւ Արաբկիր վարչական շրջաններին, որպեսզի արդիականացվի նաեւ իրենց խողովակաշարը։ Շատ լավ, պարոն Թևոսյան, վերադառնանք ճանապարհներին։ Ինչ ունենք գալիք անելիքների ցանկում։ Ինչ ճանապարհներ ենք դեռևս նորոգելու, միջին նորոգում անելու, հիմնանորոգելու։ Պարոն քաղաքապետ, մենք ունենք մեր բյուջեով հաստատված փողոցների ցանկը եւ ունենք վերջերս մեր ՏԿԵՆ ճանապարհային դեպարտամենտի գործընկերների հետ հանդիպում էր տեղի ունեցավ, ունենք որոշակի ցանկ, որը որ դիտարկվում է իրանց կողմից աշխատանքները կատարվեն։ Թույլ տվեք ամբողջացնեմ ցանկը եւ ձեզ ներկայացնեմ։ Շատ լավ, հիմա բայց ձեր ընթացիկներն էլ ասեք մյուս, որ հիմա իրականացվում է։ Ներկայումս կատարում ենք մի քանի հատվածներում հիմնանորոգում, օրինակ Արինբերդ, Եղվարդի խճուղի տանող այդ հատվածում, Ավետիսյան փողոցը շուտով կավարտենք, Գևյան կամուրջն ենք անում, լամբադայի մրցույթը կայացավ, շատ փոսալցման, ճաքալցման աշխատանքներն ենք սկսել արդեն իսկ ճաքալցման։ Նուբարաշեն։ Նուբարաշենի 9-րդ փողոցը, այո, ավարտին ենք մոտենում, արդեն վերին շերտին ենք հասնում։